Արման Աբովյան, համեցեք։ Ես պետք է ներողություն խնդրեմ, որ թեմայից ստիպված եմ շեղվել, չհասցրեցի ռազմական դրության հանելու այդ օրինագծի շրջանակներում ինչ-որ բան ասել, իհարկե ողջունելի և շատ լավ է, որ ի վերջո ռազմական դրությունը կարծես թե որոշվել է, որ պիտի համվի, և դա պետք է արվեր ավելի շուտ, դե յուրաքանչյուր դեպքում փարքասու քաղաքական պրոցեսները, որոնք կընթանան Հայաստանում, իրենք արդեն սահմանափակված չեն լինի։ Եվ երկրորդ հարցը, առավոտյան ելույթի ժամանակ պարոն Սիսակ Գաբրելյանը կրկին անգամ այդ չարաբաստիկ պարգևավճարների թեմային անդրադարձավ, և դե ես հասկանում եմ, որ գտնվում եք նախընտրական փուլում և պետք է ինչ-որ հայտարություններ անեն, որոնք այս կամ այլ ձև մանիպուլատիվ են, սակայն կուզենայի անդրադառնայի շատ կարևոր մի թեզի, երբ որ խոսվում է պարգևավճարների մասին Պարգևավճար Հայաստան խմբակցության մասով, ապա հիշեցնեմ ձեզ, որ չգիտես ինչու պարոն Գաբրելյանը չնչեցրեց, որ մեկ տարի Պարգևավճար Հայաստան խմբակցության բոլոր պատգամավորները, բոլոր իրենց պարգևավճարները անցած տարի գարնանը փոխանցում էինք պանդեմիայի ֆոնդին, դե պարզ է, որ պատերազմը սկսեց պատերազմի ֆոնդին, ասեմ ավելին, որ գարնանը, անցած տարի գարնանը, երբ մի խոսքով պանդեմիայից սկսած, հենց պանդեմիան սկսեց, մենք բոլոր մեր աշխատ, մենք ունենք ներկայացրած փաստաթուղթ պարոն Միրզանի անունով, և կարող եք մի վարկյան, ես ձեզ չէի ընդհատում, կարող եք հարցում անել պարոն Միրզանին, ասեմ ավելին, հոկտեմբեր ամսին Տիկին Պողոսյան ամբողջ ֆրակցիան իր ամբողջ աշխատավարձը փոխանցեց, հիշում եք, չես բան չեմ ասելու, դուք էլ, ես բան եմ ասում, դուք, կոնկրետ միայն դուք, դե լավ, ժորջան, մի վարկյան, իմ ասացը ինչ է, ես չեմ ուզում լարել իրավիճակ, ես ուզում եմ պարզապես կոչ անել, եթե գնում է կոնստրուկտիվ քննարկում, ապա խնդրում եմ, եթե մենք ասում ենք Ա, օրինակ նույն պարգևավճարների մասով, ապա պետք է ասվի նաև Բ, շնորհակալություն։ Շնորհակալություն, և վերջին ելույթը Աննա Կոստանյան, համեցեք։ Դահլիճում խնդրում եմ լռություն, Տիկին Կոստյան, մի րոպե սպասեք, դահլիճում լռություն, դահլիճում լռություն ենք պահում, և ներեղություն Տիկին Կոստյան, ես հիմա ձեզ խոսք փոխանցեմ, վերջին հնչեցրած հայտարության կապակցությամբ ես ուզում եմ ասել, որ ազգային ժողովի պարգամավորները պարգևավճար ստացել են փետրվար ամսի համար վերջին անգամ, անցյալ տարվա, այո, 2020 թվականի փետրվարի համար, և այդ դրանից հետո որևէ պատգամավոր պարգևավճար չի ստացել, և ազգային ժողովի բազմաթիվ պատգամավորներ անկախ ֆրակցիաներից իրենց աշխատավարձերը փոխանցել են կամ մասնակիրում են կամ ամբողջությամբ, թե կորոնավիրուսի հետևանքով դրամահավաքին են միացել, և թե պատերազմի արդյունքում Հայաստան համահայկական հիմնադրամին, սա ուղղակի փոքրիկ ճշտում, և այժմ Տիկին Կոստյան, համեցեք։ Շնորհակալություն, ցավոք սրտի ես էլ պիտի անդրադարձ կատարեմ պարգևատրումներին կամ հավելավճարներին, ինչպես կուզեք ասեք, զուտ ուղղակի անդրադարձ կատարելով պարոն Գաբրելյանի կողմից իմ կարծիքով միտումնավոր հնչեցված թվերին, քանի որ մենք բոլորս էլ գիտենք, որ շատ թեժ քննարկումներ են պարբերաբար տեղի ունենում պարգևատրումների հետ կապված, ես կուզեի ուղղակի պաշտոնական հարցումների արդյունքում դուրս բերված 4 թվեր հնչեցնել, ուրեմն 2020 թվականին պետական եկամուտների կոմիտեն 6.8 միլիարդ պարգևավճար է ստացել կամ 14.2 միլիոն ԱՄՆ դոլար։ Սա 2020 թվականի կորոնավիրուսային համաճարակի և պատերազմի պայմաններում։ 20 թվականի հոկտեմբերին պարգևատրվել են 496 միլիոն մոտավորապես ՀՀ դրամով, նույն թվականի նոյեմբերին 474 միլիոն մոտավորապես դրամով և 2020 թվականի դեկտեմբերին մոտ 1.3 միլիարդ դրամով։ Սա իշխանության կողմից
իր աշխատակիցների նստերթին հատկացված պարգևատրումային ֆոնդը։ Վարչապետի աշխատակազմը 2020 թվականի ընթացքում 441 միլիոն դրամ պարգևավճար է հատկացրել իր աշխատողներին, իհարկե ստեղ չի մանրամասնել, թե ըստ ամիսների որքան է բաշխվել։ Ֆինանսների նախարարը ու մի պահ է տրված պետության ամբողջ գանձարանը պատերազմի ամենաթեժ օրերին, եւս զեր չի մնացել ինքն իրեն պարգևատրելուց մոտ 73 միլիոն դրամով։ Էլ չեմ խոսում, թե որքան աթեսներ առնվազն գոնե երևի թե կարելի էր գնել այս գումարներով հենց պատերազմի թեժ օրերին։ Եվ ուզում եմ հիշեցնել նաեւ, այո, հավելեմ պարոն Միրզոյանին, որ պատգամավորները նախորդ տարվա առնվազն փետրվար մարտ ամիսներից հրաժարվել են իրենց հավելավճարներից, փոխանցելով դրան կորոնավիրուսի ֆոնդին, ինչպես նաև առանձին դեպքերում փոխանցելով պատերազմից և տուժածների և պատերազմի արդյունքում կուտակված կարիքների նպատակով։ Այս մասին ճիշտ ասած նպատակահարմարել չէի համարի խոսել, ուղղակի ստիպված եմ բարձրաձայնել։ Էլ չեմ ասում, ավելի հետ գնանք Տավուշի այդ մի քանի օրերի պատերազմի ընթացքում ինչ ուրեմն օգնություն են պատգամավորները ցուցաբերել։ Եկեք ուղղակի այսպես միտումնավոր նման դիսկուրս չբացենք ազգային ժողովի ամբիոնից, որովհետև կարծում եմ ավելի կարևոր հարցեր կան քննարկելու։ Շնորհակալություն։ Շարունակում ենք քննարկում։